Պատմական ժառանգությունը հուշամեդալների տեսքով սերունդներին փոխանցելու գաղափարը նոր նմուշ ստեղծելու առիթ է դարձել։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի հուշամեդալը դիզայներական յուրահատուկ լուծումներով է պատրաստված։ Անվանական հուշամեդալները սահմանափակ քանակությամբ են, ընդամենը 301 հատ։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի այս հուշամեդալը ստեղծելու գաղափարը առաջացավ համավարակի օրերին։ 47 դիզայն ընկերության տնօրենը ու թիմակիցները նախաձեռնեցին բրոնզե, ոսկյա և արծաթյա հուշամեդալների նախագծման ու իրականացման աշխատանքները։ Անվանական հուշամեդալները արտադրվել են սահմանափակ քանակությամբ 301 հատ։ Ըստ քան որ մենք քրիստոնեությունը ընդունել ենք 301 թվականին, որոշեցինք հենց 301 օրինակով արտադրվեն հուշամեդալները։ Հուշամեդալին կից կա նաև քառալեզու գիրք։ 301 Get Life-ում հնարավոր է ծանոթանալ հուշամեդալի ամբողջ պատմությանը։ Թիմը փնտրել է այն ամենը, ինչը առնչվել է լուսավորչին։ Գտել են նրա անունը կրող շուրջ 50 եկեղեցիներ աշխարհի տարբեր հատվածներում։ Հուշամեդալի վաճառքի հասույթի մի մասը բարեգործական նպատակով է ծախսվելու, թիմի սկզբունքն է։ 301 համարը գտնվելու է Սուրբ Մայրաթոռ Էջմիածնում, թանգարանում, և կարող են այցելել մեր կայք 301 Get Life և պատվիրել։ Երևանի 2800-ամյակին արգիշտի առաջինի պատկերով 2800 հուշամեդալի արտադրությունից մինչև Կոմիտասի և ավերված վանքերի պատկերներով խորհրդանշական 1915 հուշամեդալներ նվիրված հայոց ցեղասպանությանը։ Արսենը ու իր թիմը արդեն 4 տարի է զբաղվում են հուշամեդալների արտադրությամբ։ Մոտ 13 հուշամեդալ ենք արտադրել Երևանի քաղաքի պատմության թանգարանի, Երևանի թանգարանի, ցեղասպանության թանգարանի հետ համատեղ, որոնց մեջ գաղափարային դրված այնց է պատմություն փոխանցելու, ժառանգություն փոխանցելու և մեր պատմությունը նորովից ցույց տալու գաղափարը։ Ծրագրի իրականացման աշխատանքները կատարվել են հայ մասնագետների կողմից։ Արսենը շեշտում է, հպարտությամբ կարող ենք ասել, արտադրված է Հայաստանում։ Սուրբ Գրիգոր Լուսավորչին տեսիլք է եղել, շատ կարևոր է, մեր գրքերում բոլորը տեղում են, որ հրեշտակները եկել են և ասել են, ազգեր կգան ու կգնան, մինչ հայ իր աստծով, խաչով, պատարակով, անսասան պետք է մնա իբրև առաջին քրիստոնյա ազգ։ Վստահեցնում է, ինքը ու թիմը կանեն ամենը, որ մեր պատմական ժառանգությունը հուշամեդալների տեսքով փոխանցվի գալիք սերունդներին։ Նարև Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։